Շավիզ գույս հիգիտ մետերդ մետ է ջազ պեստիվալիս պարգլեպշի դղես վատում իս չոգբուրդիս կլուպշիմ Սոպլիո դոնիչ գուպ ճամիրո կուայիս կոնցերտի գայի մարդեպա։ Այլ ավիլութի ուկեք աղի դուլիա պեստիվալիս որգանի� Այս պեստիվալիս պարգլեպ շիասև է կոնցերտեպս ջոստովունի, դելը սողուլի, մետիու հարտնետի, լովբերի դա ենվի ռոբոցի համարդավ են։ Շավիզգույս անապիրուզ է կոտած մաշտաբուր է Շավիզգույս շաս պեստիվալի ոտ Да,